Ես դեռ վարձով եմ ապրում։ Ամսական 150-ից 200 հազար դրամ վճարելով ուրիշի տան համար։ Բայց որքան կարելի է ուրիշների երազանքների համար վճարել։ Ժամանակն է մեր երազանքների հետևից գնալ։ Տուն ունենալու իմ վաղեմի երազանքը ես իրականացրի դրսում թաղամասում։ Ընտրեցի այս բազմաֆունկցիոնալ թաղամասի 500 բնակարաններից մեկը։ Դրսում 2-ի միայն նախավաճառքի փուլում 2 ամսում 70 բնակարան է ամրագրվել։ Պատկերացնո՞ւմ եք։ Այստեղ 1 քառակուսի մետրը սկսվում է 350 հազար դրամից։ Սա չլսված գին է, որովհետև տարածքում ամեն ինչ կա։ Լողավազան, մանկապարտեզ, խաղահրապարակ։ Եկամտահարկի վերադարձի ծրագիրը էլ ավելի է թեթևացնում ֆինանսական բեռը։ Եթե իմանայի, որ ամեն ինչ այսքան հեշտ է, տարիներ շարունակ գումար չէի վճարի ուրիշի տան համար ու հիմա արդեն կապրեի իմ տանը։ Բայց իմացեք, երբեք ուշ չէ։